Գործարար Ալիքի եթերում դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարանը բարև ձեզ, ես Տաթևն եմ Արաքելյան։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ Lucia Armenia Beauty հայկական առաջին եւ միակ դեկորատիվ կոսմետիկայի հիմնադիր Լուսինե Մանուկյան, նաեւ մեր շատ սիրելի գեղեցկուհի Լուսինե Մանուկյանը, ում միշտ շատ հաճելի է տեսնել մեր տաղավարում, քանի որ ձեզ այդ հաղորդումները ստացվում են շատ դրական, շատ գեղեցիկ, շատ համով ու նաեւ շատ հետաքրքիր, այնպես որ վստահ եմ այսօրվա հաղորդումը եւս բացառություն չի կազմելու։ Խնդրեմ պատմեք մեզ մեր բոլորի կողմից արդեն իսկ շատ սիրված բրենդի պատմությունը, երբ հիմնվեց, ինչու հիմնվեց եւ ինչ ճանապարհ անցավ։ Տաթև ջան, շնորհակալ եմ հրավերի համար։ Դուք այսօր շատ գեղեցիկ եք, չնայած որ մեկ ամսյակը ավարտվեց։ Ուրախություն տղամարդկանց։ Այո, ուրախություն տղամարդկանց, բայց մեր բրենդի անակնկալները չեն ավարտվել։ Շատ հետաքրքիր անակնկալներ ենք ունենալու շուտով, դրա մասին կխոսամ մի քիչ ուշ։ Ձեր հարցին պատասխանեմ, այո, պատասխանեմ ձեր հարցին։ Ուրեմն մեր բրենդը հիմնադրվել է 2021 թվականին։ Ունեցել է ուրիշ անվանում մինչև անցած տարի, երբ որ որոշեցինք բրենդը անվանափոխենք, քանի որ մեր սպառողները, մեր հայ կանայք են, մեր հայ գեղեցկուհիները, շատերը չէին կարողանում արտաբերել այդ անվանումը։ Ասում էին, որ անընթեռնելի է։ Եվ քանի որ ես միշտ հաշվի եմ նստում մեր սպառողների հետ, մեր հայ գեղեցկուհիների հետ, նրանք միշտ կապի մեջ են ինձ հետ, շփվում են եւ on-line, եւ զանգահարում են, եւ գալիս են, եւ տեսնում են։ Մի խոսքով որոշեցինք կազմակերպենք խաղարկություն, եւ խաղարկության ընթացքում որոշեն իրենք, թե ինչ անվանում պետք է ունենա մեր ապրանքանիշը հայկական։ Իրենց սրտով։ Այո, որովհետև ամեն բան անելուց հաշվի ենք նստում մեր սպառողների հետ։ Եվ նրանք 89% ձայների մեծամասնությունը որոշեցին, որ պետք է անվանումը լինի Լուսիա, գրել էին թող իր անվանումը լինի, մենք իրեն շատ ենք սիրում եւ այլն եւ այլն։ Շնորհակալ եմ մեր բոլոր սպառողներից, մեր հետևորդներից, մեր հայ գեղեցկուհիներից, որ նրանք ինձ այդքան շատ են սիրում, ուզում եմ ասեմ, որ ես էլ իրանց եմ շատ սիրում։ Ու դրա հետ կապված արդեն անունը փոխեցինք, բրենդը տվեցինք հաստատել որպես մտավոր սեփականություն եւ հիմնովին արդեն Լուսիան դառավ Lucia Armenian Beauty, մեր կոսմետիկայի հիմնական անվանումը, որը այլևս չի փոխվելու։ Ես կարծում եմ, այստեղ նաև ներդաշնակություն կա։ Նախ Լուսի ինքը իմաստային առումով շատ լավն է, այն առումով, որ ցանկացած խնամված կին պիտի լինի լույս։ Եվ այդպիսին լույս է, իսկ լավագույն խնամքը ապահովում է ձեր բրենդի արտադրանքը, հետևաբար այստեղ նաև ներդաշնակության գագաթնակետին ենք։ Ուստի կարծում եմ ոչ միայն եթե նայենք ձեր անվանումը, ձեր անունը, այստեղ նաև իմաստային առումով շատ ներդաշնակ է լինում, հա։ Մենք ձեզ ներկայացրեցինք, որ հայկական առաջին եւ միակ դեկորատիվ կոսմետիկան։ Մենք լավ գիտենք, որ շուկան շատ բազմազան է, շատ լայն է, մրցակցությունը առավել եւս բավականին այսպես դաժան է նաեւ, ու մտնել այս շուկա, մտնել այն էլ հայկականով, կարծում եմ այդքան էլ հեշտ չի եղել։ Այդ ինչպես կարողացաք գտնել համարձակություն եւ այս մեծ շուկայում ասել խոսք, ունենալ դեր եւ արդեն իսկ դառնալ որոշիչ։ Ասեմ, որ ես միշտ գեղեցկության կողմնակից եմ եղել, միշտ սիրել եմ գեղեցիկը, ամենագեղեցիկը եւ իմ ցանկությունը միշտ եղել է մեր հայ կանանց, հայ աղջիկներին գեղեցիկ տեսնեմ։ Կան չէ օրինակ մարդիկ իրանք գերադասում են, որ միայն իրենք գեղեցիկ լինեն։ Նույնիսկ կան մարդիկ, որոնք ընկերուհիներ ունեն, իրենց ընկերուհիները ավելի տգեղ են, քան իրանք, օրինակի համար եմ ասում։ Իմ մոտ հակառակն է։ Ես բոլորին ուզում եմ գեղեցիկ տեսնեմ, ուզում եմ գեղեցկացնեմ։ Ես իդեալիստ եմ իմ բնույթով, ու ինչու՞ չէ, շատերը կային, որոնք հնարավորություն չունեին, գնային արտասահմանյան թանկարժեք բրենդեր։ Անվանումները չեմ ուզում հիմա շեշտադրեմ, բայց բոլորիս հայտնի անուններ են դրանք։ Ես որոշեցի արտադրենք մի այնպիսի կոսմետիկ միջոց, որը չի զիջում միջազգային ստանդարտներին, եւ մենք իրականում կարող էինք ավելի թանկ գնով վաճառեինք մեր կոսմետիկ միջոցները, բայց քանի որ մեր հայ կանայք, հայ աղջիկները, կային մարդիկ, որոնք որ ասում են ես աշխատավարձս պետք է ստանամ, նոր պատվիրեմ, օրինակի համար եմ ասում, պատկերացրիք,
ինչպես կարող էինք բարձր արժեք նշել։ Ցածր արժեք հնարավոր չէր նշել, որովհետև ինքնաշոկը շատ բարձր է, քիմիական բաղադրությունը շատ հետաքրքիր, կայուն ձևով կազմված է։ Ես նույնիսկ մի քանի օր առաջ ChatGPT-ով եմ մեր կոսմետիկ միջոցների բաղադրությունը հանել, նույնիսկ անտիսեպտիկ կա մեր տանալնի մեջ, որը որ ակնեն է բուժում։ Գրում էին ինչի ակնեն ոնց կարա բուժի, ինչպես կարան ակնեն բուժեն տանալնի կրեմը, ես դա մի քանի անգամ արդեն ապացուցել եմ։ Մեզ մոտ ընդհանրապես ամեն ինչ ապացույցներով է մեր բրենդի հետ կապված։ Երբ որ հարց է առաջանում, մենք ապացույցներով պատասխանում ենք այդ հարցին։ Եվ որոշեցի, այսպես ասած, մատչելի գնով համեմատ հայտնի բրենդերի առաջարկել մեր հայկական բրենդը, որպեսզի մերը օգտագործեն, որակական հատկանիշները բարձր եւ շատ գեղեցիկ տեսք ունենան, ինչու՞ չէ, եւ բազմիցս նշել եմ, որ մեր տոնայինը անվանել եմ կյանքը առանց ֆիլտր։ Այո։ Ինչի համար, որովհետեւ նա ունի բարձր ծածկողականություն, շատ հարթ նստում է դեմքի վրա եւ այլևս կարիք չի լինում ֆիլտրով նկարվելու, որովհետեւ մոմե տիկնիկի էֆեկտ է ստեղծում դեմքի վրա իրականում։ Բայց նաեւ արհեստական չի, սա եւս ուզում եմ շեշտադրենք, որովհետեւ ինքս էլ օգտագործելով նախ ծանր չէ, որը շատ կարեւոր է այն եթերային մարդու համար շատ կարեւոր է, երբ դու ամբողջ օրը պիտի լինես շպարով, բայց միևնույն ժամանակ չպիտի դեմքը ծանրանա, այդ տհաճ զգացողությունը յուրաքանչյուրին կարող է ասել, թե ինչքան այդքան էլ էլի հաճելի չի, երբ դեմքդ մի տեսակ ծանրացած է լինում։ Հետեւաբար եթերային մարդու համար շատ կարևոր է ունենալ իսկապես իդեալական դիմահարդարում եւ նույն ժամանակ նաեւ ոչ ծանրացնող։ Սա ուզում եմ նկատենք եւ երկրորդն էլ որքան էլ նշեցիք մոմե տիկնիկ, միևնույն է արհեստական տպավորություն չի ստեղծվում տոնային քսելուց հետո։ Ստեղծում է դեմքի վրա պարզապես իդեալական է լինում։ Այո, երկրորդ մաշկի էֆեկտ է ստեղծում, շնչում է։ Ես նույնիսկ լինում են պահեր, որ ժամանակ չեմ ունենում, շատ հոգնած եմ լինում, հենց այդպես էլ գնում եմ քնում եմ, չեմ լվացվում, հաջորդ օրը առավոտյան ավելի սիրուն է նստում դեպքիս միջալոտ ասեմ, ոնց որ իմ սեփական մաշկը լինի։ Ինքը անվնաս է իրականում, որովհետև մեջը սնդիկ չունի, չի փչացնում դեմքը, լաքաներ չի առաջացնում։ Նաև եթե ես չեմ սխալվում, մեկ անգամ չէ որ դուք նշել եք, որ սա նաև աչքերի շուրջ կարելի օգտագործել, ինչը ցանկացած տոնային կրեմի ժամանակ այդքան էլ խրախուսելի չէ։ Այո, ես մեր 101 երանգն եմ օգտագործում աչքերիս տակ կոնսիլերի փոխարեն, որովհետև գիտեմ, որ անվնաս է ինքը իրականում։ Առաջնահերթ գիտեք ոնց ես միշտ լավագույն բրենդերից եմ օգտվել, միշտ կամ եղել է ինձ մոտ ամենալավը կամ ոչինչ։ Եվ ես չէի կարող արտադրանք արտադրեի, առաջնահերթ իմ համար եմ արտադրել, որտեղ ես ինքս եմ օգտագործում մեր արտադրանքը, նոր մնացած բոլորի համար։ Նույնիսկ մեզ մոտ գիտեք ոնց նոր բաղադրություններ երբ որ ստեղծվում են, ուղարկում են, որ ես փորձարկում անեմ, առաջին իմ վրա եմ փորձարկում։ Ծպական փորձով։ Այո, եթե ես արդեն հավանում եմ դուրս գալիս է, նոր արդեն մենք սկսում ենք արտադրել։ Մեր ամենաառաջին հանդիպման ժամանակ 2021 թվականին դուք ներկայացնում եք բացառապես տոնային կրեմները, բայց այս ընթացքում ընկերությունը զարգացավ, նոր առաջարկներ, նոր պրոդուկտներ, նոր տարբերակներ։ Այսօր ինչ կարող ենք մենք ունենալ հենց Lucian բրենդից։ Դեկորատիվ շարքը համալրվեց մատիտներով, պամադայով, շուտով գալու է նաև շատ սպասված տուշը։ Բոլորը ասում են երևի ձեր տուշը ամենալավն է լինելու, այս երևի մոտավորապես 8 ամիս է այդ տուշի բաղադրությունն է ստանում, որը չեն կարող նորմալ ստանան, վերջապես ստացան, փորձարկումը արդեն արել եմ, շուտով կլինի Հայաստանում, ունենք նաև խնամքի միջոցներ, մեր բրենդի շարքը շատ հրաշք կոչվում են, հրաշք ինքը հենց տենց էլ կոչվում է Rice Magic Collection, որը որ հարթացնում է դեմքը բնական հումքի վրա, սպիտակեցնում է տոնիկը, որը որ տանալին են մաքրում։ Մի խոսքով, շատ նորություններ ենք ունենալու եւ շարունակելու ենք ավելի շատ դեկորատիվ շարքը համալրենք, որտեղ կոչվում ենք հայկական դեկորատիվ կոսմետիկ միջոց, բայց որոշեցինք, որ մեր խնամքն էլ պետք է ունենանք, որ ինչու՞ չէ, մեր սպառողները նաեւ օգտվեն մեր խնամքի միջոցներից։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ Lucia բրենդով կարելի է խնամել գեղեցկանալ ամբողջությամբ, այսինքն այնինչ պետք է վերջնական դիմարդարման համար դրան հասնում ենք քիչ-քիչ։ Ապրեք, հիմա մեկնաբանեմ նորից, սկրաբը օրինակ առավոտյան ես արթնանում եմ, սկրաբով դեմքս մաքրում եմ, հետո կսում եմ մեր հիալուրոնը, գիտեք, մեր հրաշք հիալուրոնը թթվով եւ պոլիմերով։ Դա օգտագործելուց հետո այլևս ոչինչ չի կարողանում քեզ գոհացնել։ Էֆեկտ է ստեղծում դեմքի վրա, այնուհետև բաբույրը
բույրը։ Ես մի գաղտնիք բացեմ, երկար ժամանակ արդեն ավարտված սրվակը ձեռքիս, մի քանիշը շատ խանութներ եմ մտել, որպեսզի այդ նույն բույրով գոնե օծանելիք կարողանամ գտնել, որովհետև ինքը շատ լավն էր։ Այնպես որ ես ձեզ միտք եմ տալիս ու սպասում ենք այս նույն բույրով նաև օծանելիքների շարքը։ Այո։ Մեծ սիրով ես կմտածեմ ձեր հարցի շուրջ։ Աշխատանքներ կտանեմ, շատ լավ միտք տվեցիք իմիջայլոց, քննարկումներ կանենք on-line հարթակում մեր սպառողների հետ, ինչպես միշտ։ Միանշանակ, միասին ընտրենք այն, ինչ պիտի առաջիկայում լրացնի մեր խնամքի միջոցները։ Այո, չէ՞ որ մեր հայկական է։ Մենք պիտի միասին բոլոր որոշումները կայացնենք մեր հայ գեղեցկուհիներով, որպեսզի որոշենք ինչպես ենք զարգացնում։ Ինչ է մեզ պետք։ Ինչ առաջընթաց է պետք։ Միանշանակ։ Մեր հայկանայք ամենաուժեղն են, չգիտեք, եւ ամենագեղեցիկը, ինչպես ասում եմ։ Տգեղ կանայք չկան, այո, տգեղ կանայք չկան։ Այո, ես միշտ եմ ասում, որ չկան տգեղ կանայք կամ ոչ խնամված եւ ժամանակ իրենց քիչ հատկացրած կանայք, այնպես որ յուրաքանչյուր դեպքում երբ մենք ունենք ցանկություն եւ ուզում ենք լինել գեղեցիկ, կարող ենք լինել գեղեցիկ, որովհետեւ բնությունը դրա համար ստեղծել է ամեն հնարավոր տարբերակը։ Այո, մենք էլ աշխատում ենք, ել ավելի գեղեցկացնենք մեր կանանց, մեր հայ աղջիկներին, որովհետև միշտ ուզում եմ, որ իրենք միշտ փայլեն, միշտ ուրախ լինեն, միշտ երջանիկ լինեն։ Այ ես օրինակ ձեզ ասեմ, ես երջանիկ եմ լինում, երբ որ դիմացինս երջանիկ է։ Ես նվեր տալուց ավելի շատ եմ ուրախանում, քան երբ որ ստանում եմ այդ նվերը։ Անկամ Աստվածաշնչի մեջ գրված է տալն ավելի լավ է, քան վերցնելը։ Այո։ Ես ձեզ ընդհատեցի, դուք ձեր ամենօրյա խնամքն եք մեզ ներկայացնում, թե ինչպես կարելի է Լուսիայով ամբողջը ապահովել։ Խնդրեմ շարունակեք։ Ինչի համար ստեղծեցինք մենք մեր բրնձի կոլեկցիան, որովհետև նա իր մեջ պարունակում է յուղային հիմքով տոնիկ, որով որ պետք է մաքրենք մեր դեմքը տանալնի քսելուց հետո։ Քանի որ յուղային հիմքով տոնիկ օգտագործելը շատ ավելի կարևոր է, մինչև հեղուկ կոճարին անցնելը, քանի որ նա ավելի հարթ ձևով է մաքրում եւ խորը ներթափանցում է մաշկի մեջ, որպեսզի խորը մաքրում կատարի տոնայինը։ Դրանից հետո կարող ենք օգտագործել մեր սառեցնող հիմքով, մենթոլի հոտով հեղուկ կոճառը, որը նաև կրեմային հումք ունի, այսինքն չի չորացնում մաշկը։ Դրանից հետո կարող ենք օգտագործել մեր սպիտակեցնող մասկան, դեմքի, բրնձի, հետո քսել կրեմը եւ վերջում շիճուկը, որը որ փայլ է հաղորդում, երիտասարդացնում է եւ անկրկնելի տեսք է հաղորդում մաշկին։ Երեկոյան այդ խնամքը կատարելուց հետո մենք վարկում ենք քնելու։ Իհարկե, եթե չենք ալարում։ Այս կարևոր դիտարկում էր։ Այդ առաջին։ Երկրորդ ուզում եմ խոսեմ մեր ալոեով քսուկի մասին, որը որ նորույթ է։ Նրա մեջ կա զեյթունի ձեթ եւ ալոեի գել։ Ալոեի գելը բնական հումքով է 100%-անոց, նույնիսկ հոտից զգացվում է, որովհետև մեջը քիմիա չկա։ Իհարկե պահպանման ժամկետ եւ այլ քիմիական բաղադրություն կա, առանց դրա անհնար է, բայց օգտագործողը երբ որ արդեն օգտագործում է, երբ որ քսում է դեմքին, երեկոյան խնամքը ինքը հանդիսանում որպես հակակնճիռային, առավոտյան ես 90%-ով ինքս իմ վրա կարող եմ ասեմ, որ 90%-ով իմ կնճիռները ավելի հարթվում են։ Ես աչքերի շուրջ արդեն իմ մոտ սկսել են կնճիռները առաջանալ, ամեն դեպքում ես տարբերությունը ակնհայտ զգում եմ առավոտյան արթնանալիս։ Եվ բացելուց հետո իրան սառնարանում ենք պահում, պարտադիր, ինքը շատ յուղային էֆեկտով հարթեցնող եւ խոնավեցնող է համարվում։ Ցանկացած պարագայում, երբ մենք որևէ միջոց ենք ընտրում, կարևոր չէ սա դեկորատիվ է թե խնամքի, առաջին հերթին նաև մտածում ենք, բացի բաղադրությունը, բացի որակյալ լինելը, նաև շատ կարևոր է, թե արդյոք հակաալերգիկ նորմերին համապատասխանում է թե ոչ, որովհետև դեմքի մաշկը կարծում եմ ամենազգայուններից է, հետևաբար նաև պիտի այս հարցը բարձրաձայնենք, որքանով կարող է մեզ այս պահին լսող դիտող յուրաքանչյուր ռադիո լսողն ու դիտողը վստահ լինել, որ ինքը նաև ալերգիկ որոշակի խնդիրներ չի ունենալու։ Չեմ կարող ասել, որ ալերգիկ որոշակի խնդիրներ չի ունենալու ընդհանրապես, որովհետև մաշկերը տարբեր են, բայց մոտավորապես ունենք երևի 6000 սպառող այսօրվա դրությամբ, որոնք նորից պատվիրել են մեր պրոդուկտը եւ դեռ մինչև այս
րոպեն նման ալերգիկ ռեակցիաներ, դուրս տվածներ կամ ինչ-որ խնդիրներ, որոնք որ առաջացրել են մեր պրոդուկցիայի հետ կապված, ես նման բաներ դեռ չեմ լսել։ Ապագայում կարող է լինի, ես չգիտեմ, եթե լինի մենք պարտադիր կմտածենք ինչպես հարթենք, բաղադրություն փոխենք կամ ինչ-որ գործողություններ կատարենք, բայց դեռ մինչև հիմա նման բաներ չի եղել, որովհետև ես փորձարկում եմ կատարում մինչև արտադրելը մոտավորապես 150-ից 200 կանանց մոտ տալիս եմ, որ կսեն, մոտավորապես 1 շաբաթից 2 շաբաթ։ Նոր սկսում ենք արտադրել։ Պրոբլեմատիկ մաշկ ունեցողներին, դուրս տված մաշկ ունեցողներին, ակնեով հակակնճռայինը դե արդեն բնականաբար տարիքային կանանց եմ տալիս, որ օգտագործեն։ Ես ինքս եմ օգտագործում վերջի վերջո։ Փորձարկումներ ենք անում։ Շատ լավ։ Եվ հիմա կարևոր հարցերից մեկը նաև լավ ինչպես կարող ենք ունենալ այս հրաշք միջոցները, որտեղից կարող ենք ձեռք բերել, որքանով են սրանք հասանելի եւ ինչ կոնտակտներով կամ ինչ հասցեներով կարող ենք դիմել, որպեսզի մեր խնամքի միջոցները համալրենք նաև այս բրենդով։ Հիմա ասեմ, մենք ունենք նաև Վալբերիսով վաճառք հիմա, Օզոնի հարթակը աշխատում է եւ մեր ամենագլխավոր Lucia Beauty Official edge-ը որի միջոցով կարող են բոլորը իրենց պատվերները գրանցել, մեր մոտ բոլոր պատվերները մենեջեր ունենք պատասխանում է, շատ հետաքրքիր, ինքը on-line կոնսուլտացիա է անում, զանգահարում է, խոսում է, ու ուղարկում ենք, եւ փոստային տարբերակով ենք ուղարկում, եւ կարող են մոտենալ Կիևյան 4 վերցնել, տարբեր խանութներում կա, հասանելի են։ Այո, Երևանի տարբեր խանութներում կա նաեւ Վալբերիսով, կա նաեւ մեր օֆիցիալ էջով։ Իմիջիայլոց ուզում եմ ասեմ, որ մեր օֆիցիալ էջում բոլոր վիդեոները, որոնք որ տեղադրված են, առանց ֆիլտր են նկարված։ Տոնայինը դեմքի մի կողմին ոնց է ծածկում, ու մյուս կողմը ոնց է երևում։ Մի քանի անգամ հարցրեցին ֆիլտր չեք նկարում, ֆիլտր չենք նկարում դիտմամբ, որպեսզի երևա թե ինչպես հրաշքները գործում։ Այո, աշխատում դեմքի վրա։ Ինձ թվում է ցանկացած ով մեկ անգամ օգտագործել է, հիմա ստորագրում է նշված յուրաքանչյուր բառերի ու նախադասությունների տակ, որովհետև ինքս էլ օգտագործելով կարող եմ ասել պեպեններ, հետքեր, ամեն բան հեռանում են շատ արագ եւ դու քեզ հայլու մեջ նայելիս իսկապես հաճույք ես ստանում։ Դուք չեք պատկերացնում ես ինչքան եմ ուրախանում, որ զանգահարում են, ասում են, ես չէի սպասում, որ այդ տոնայինը այդքան լավը կլիներ։ Ճիշտն ասած, այնքան գովազդներ եմ տեսել, ես մտածում էի, սա նույնպես խաբեություն է։ Ասում եմ, չէ, եւ մենք հետ վերադարձ ունենք, ասում, խնդիր չկա, եթե օգտագործեք կտեսնեք, որ ձեր արդյունքը չի տալիս, այն ինչ որ դուք սպասել եք, հետ վերադարձեք, ասում, խնդիր չկա։ Դե կարծում եմ պիտի ստանա ու գնի, օգտագործի, տեսնի արդյունքը եւ հետո վերադարձնի։ Հո մենք միամիտ չենք։ Գիտեք, մտածում են երևի միֆ է իրականում։ Այդքան չի կարելի գովել, պետք է փորձել։ Այո, ասում են ավելի լավ է մեկ անգամ տեսնել, քան մի քանի անգամ լսել, այնպես որ լավագույն տարբերակը դա է։ Եվ ամփոփելով այսօրվա մեր զրույցը, նաև ուզում եմ վերջին հաջողությունների մասին խոսել։ Ձեզ համար գուցե դրանք այդքան էլ հաջողություններ չեն հաշվի առնելով, ավելի շատ գնահատական էր, հա, այսպես կարելի է հնչեցնել միտքը։ Վերջերս նաև նոր հերթական մրցանակը ստացակ, առաջինը չէր, վստահ եմ նաև վերջինը չի։ Իհարկե վերջինը չի։ Դա շատ մրցանակներ պետք է ստանանք։ Հուսով եմ, որ միջազգային շուկա դուրս կգանք շուտով, որովհետև նորից եմ կրկնում, մեր արտադրանքը միջազգային ստանդարտներին համապատասխանում է եւ չի զիջում իրենց։ Ես իհարկե երբևիցե չեմ աշխատել նրա վրա, որ ինձ ցուցադրեմ կամ իմ հաջողությունները, որ բոլորը տեսնեն եւ այլն, ես միշտ աշխատել եմ ավելի համեստ կերպարի մեջ մնամ։ Բայց այս վերջերս հասկացա, որ երևի թե պետք է երևամ, որպեսզի մարդիկ իմանան, որ այս պրոդուկցիան իմն է, ես եմ արտադրում, իմ անունով է, ես ով եմ, ինչ եմ ինձնից ներկայացնում ու ինչ պրոդուկցիա եմ տալիս մեր հայրենիքին, մեր հայ ժողովրդին, մեր հայ կանանց եւ աղջիկներին։ Մրցանակը ստացա որպես կին առաջնորդ, որպես մեր հայկական առաջին դեկորատիվ կոսմետիկ միջոց ստեղծող անձնավորություն, որի համար շատ շնորհակալ եմ։ Ես հուսով եմ, որ բոլորի հույսերը կարդարացնեմ։
Ես վստահ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ շատ։ Իսկապես վստահ եմ, որ առաջիկա հանդիպման ժամանակ խոսելու ենք նոր ապրանքներից, որոնց սպասում ենք, արդեն իսկ փորձարկման փուլը անցել են։ Նաև օծանելիքի մասին խնդրում եմ չմոռանաք, որովհետև ես դրան սպասում եմ, ու նաև նոր հաջողությունների մասին։ Շնորհակալություն, որ կաք, շնորհակալություն, որ աշխատում եք, շնորհակալություն, որ հայ արտադրողը ունի մի ապրանք, որտեղ գրված է արտադրված է Հայաստանում։ Կարծում եմ այնքան հաճելի է, որ վերցնում ես մի ապրանք, որը ունի որակական բարձր հատկանիշներ, գնային հարմար եւ հասանելի հնարավորություններ, իսկ ներքևում գրված է արտադրված է Հայաստանում։ Շնորհակալություն։ Ցելի ռադիո լսողներ, ռադիոդիտողներ, ուզում եմ հիշեցնել, որ զրուցակիցս Lucia Armenia Beauty հայկական առաջին ու դեռ միակ դեկորատիվ կոսմետիկայի հիմնադիր Լուսինե Մանուկյանն էր։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք, կհանդիպենք ցտեսություն։